Արմենդահայերենով հաղորդումներու շարքն է։ Ես Շաքե Մանգասարյանն եմ։ Հայաստանի հանրային ռադիոյի եթերով գզրուցենք, գանտրատեռնանք դարբեր թեմաներու շուրջ արմենդահայերենով։ Սիրելի ռադիո լսող բարեկամներ, բարև ձեզ։ Այս հաղորդման ընթացքին դուք կլսեք զրույցս Գարո Ասադուրյանին հետ։ Գարո Ասադուրյան, Սուրյո Հալեբի հայ համայնքեն, արդեն 18 տարիներ է ի վեր Հայաստան տեղափոխված, գազմած իր ընտանիքը, ամուսնանալով Լիլիա Գարաբեդյանի հետ եւ ունին երկու զավակ՝ Ամին եւ Պետրոս Արմենը։ Բարև Գարո, ուրախ եմ դարձյալ հանդիպելու քեզ հետ։ Բարև Շաքե, լավ, մերսի։ Նախ շատ հաճելի է, մանավանդ որ Հայաստանի ասկային ռադիոյի շենքի մեջ ենք, շատ հաճելի, շատ շնորհակալ եմ հյուրընկալության համար։ Ինչպես հիշեցինք Գարո, ձնունդով Հալեբեն եք, իսկ ձեր արմատները։ Շատ հետաքրքիր է Շաքե, գիտեք, ես արմատներով հորական կողմից Դիկրանագերցիներ են, մորական կողմով Սասունցիներ։ Հետաքրքիր է, որ բայց մեր իմ ու Լիլիայի զավակները շատ հետաքրքիր ջենետիկ ֆոնդ ունին։ Իր հորական կողմը Մշեցիներ են և Սասունցիներ, մորական կողմը, հորական կողմեն էլ Վանեցիներ ու Գաբոնին։ Ուրեմն շատ հետաքրքիր փունջ է, բուկետ է ջենետիկ իմաստով։ Մեր զավակները ունին Դիկրանագերցիներու շենշողություն, ուրախ ունը, Սասունցիներու երբեմն ձուր համար լալը, Մշեցիներու աշխատասիրությունը, Վանեցիներու արվեստ սիրելը, այդ բոլորը հետաքրքիր մթնոլորտ է ընտանիքի մեջ։ Գարո, ինչ է գարձիկըդ, երկես Սասունցիներուն երկեր են։ Սայնս լավլար դկել են երկե։ Գիտեք ինչ հետաքրքիր էր, որ 80-ականներու վերջավորության այդ Հայաստանեն խումբեր, որ սկսան աշխուժանալ Հալեբ կալ, մարաթուկ Հալեբ այցելեց ու նոր շունչ փոխանցեց։ Ու ասկակրական երկերը, մանավանդ Դարոն Դուրուպերանի, Վանի Շրջանի երկեր եղան, Նինոն շատ կսիրեմ։ Ալաքյազի պեշերը, Նինո։ Սայնուն է նայի, մեծ հաջիկով ռադիով ելույս կունեն նայի։ Այո, քիչ առաջ հնչեց, գքել է երգը Հալեբի հայ համայնքեն, երգիչ Հակոբ Մգրտիչյանի կատարումով, իսկ Ալաքյազի Փեշերը Նինո Մուրադյան համույթի կատարումով։ Ինչպես գիտեք, Երևանի Կասկադ համալիրի դարածքին վրա ամսվա ամեն վերջին ուրբաթ օրը երեկոյան ժամը 7-ին սկսյալ սովորաբար հայ ավանդական բարերու վարպետության թասեր դեղի կունենան, ղեկավարությամբ Գարին ավանդական երկի բարի համույթի քեղարվեստական ղեկավար Գագիկ Կինոսյանի։ Այո, մուտքը ազատ է եւ այս միջոցառման կմիանա նաեւ Նարեկացի արվեստի միությունը։ Հետաքրքիր է, շատ գիտեք, մենք այդքան հարուստ ենք իբր ժողովուրդ մեր մշակույթով ու մեր մշակույթի ամենա
հետաքրքիր դեմքերը մեկը մեր բարարվեստն է։ Գիտեք, ամենահին ժամանակներեն գուկա ու մեր այդ բարարվեստը արձական կեդիսական, գրոնական, ռազմական, այդ բոլորը մեջը գա ուրախության, դխրության, մեր ժողովրդի բոլոր ապրումները արդահայտերը բարով, գրիվեր տալեն առաջ բարեր են, մարդական ոգին բարձրացնելու, ուրախության դեմ բարեր են, մեհեյաններու շուրջ բարեր են, հետո ասկային դոներուն, եկեղեցական տոնախմբություններուն ու բարը մեջ որքան որ մեր հոգիի նրբությունը նազանքը կա, հետնալ դղամարդու առնական շունչը ոգին կա երկիրը պահելու, դունը պահելու, մենք մեր բարերը ժայրի վրա ամուր ոտքերով կտոպենք, ամուր հարվածներ կան, հավանաբար ավելի դապարակ շրջաններ, դապաստանային շրջաններ, բար իրենց կով ավելի սահուն գերտա, մեր կով ավելի խրոխտ է, ավելի մարտական է։ Ընդհանրապես դիքրանագիր ամեն հայաստանի շրջանները իրենց բարեր ունին ու ինչ որ շատ գեղեցիկ մոզաիկ է, խճանկար է, Քոչարին իր բոլոր դարբերակներով, գա դիքրանագերդի Քոչարին, գա Մշոտ Աշտի Քոչարին, Սասունի Քոչարին, հավանաբար բարարվեստի մասնակետ ավելի հետաքրքիր կխոսի, եթե օրը բարարվեստի մասին հրավիրեք։ Սիրելի ունգնդիրներ, Գարո Ասադուրյանի հետ զրույցս կշարունակվի հաջորդ կիրագի Արեմտը հայերեն հաղորդումներու շարքին հետ, և ես սիրով կսպասեմ ձեր բոլորին հաջորդ կիրագի նույն ժամուն։ Իսկ այժմ դհնչե սպիրկահայ երկիչներու կատարումները։ Sirani, manir manir manir, manir heyran manir, kamin tel tel
Եվ այսպես սիրելի ռադիո լսող բարեկամներ, դուք լսեցիք Արմդայրեն հաղորդումներու շարքը, հաղորդումը պատրաստեց եւ ներկայացուց Շակե Մանգասարյանը։ Եվ ես սիրով եւ անամբեր կսպասեմ ցեզի միշտ Արմդայրեն հաղորդումներու շարքին հետ հաջորդ կիրագի նույն ժամուն նոր հանդիպումով։